Բարև սիրելի հեռուստադիտող, շարունակում ենք կարատե դո կիդորյու հաղորդաշարը և այսօր մեր դասընթացներում մենք ուսումնասիրենք մի շատ կարևոր հասկացություն, որը կոչվում է մարտավարական ստրատեգիա։ Սկսենք մեր դասընթացները։ Չի ֆիդերի մրտկան, չոկոցուկի, ֆիդերի միգի վազա, մի, սեն, սի, պատեցուկի, ֆիդերի միգի, մի, սեն, սի, մավաշիցուկի, ֆիդերի միգի, Ne? Sen? Sen? Gel! Uratsuki Fideri Migi Ne? Sen? Sen? Ve? Gel! Yoyame Acici Deci Karayic Ne? Sen? Sen? Նորիցիչ, մնի արեգակ, սանվեցրեցինք ուժը, սի հանեցինք կեղտոտոտը, յոյ, պուտովիդարի մարտական, մայագերի վիդարի միգի ձյոդան սուզուկիտը, նի, սեն, Si, go, Chica geri fideri migi chudan Suzuki te. Ne, sen, si, go. Йойаме, аджиджи дачи хара, ич, ни, сан, си. Йой, зенкуцу дачи фидари, ои сотоуки. Сотоуки фидари миги сузуките. Ne? Sen? Si? Go? Re? Si? De? Ge? Gel? Gel? Oyi gedan baray, gyako gedan baray, vaza. Ne? Sen? Si? Гэ, рэ, сэць, адзэ, кэ, кэй? Ой аге уки гяко аге уки ваза. Нэ, сэць,
Սի, գը, ռը, սը, ձը, ճը, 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 ոյի մավաշի ուկի, գյակո մավաշի ուկի վազա, չը, նը, սը, սը, գը, ռը, Зе. Зе. Чё? Я? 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 Я мы. А джи дачи. Хара. Ич. Ни. Сан. Си. Я. Зенку цу дачи мартакан. Գյակո մավաշի գերիձյո դան, սուզուկի տե, գյակո մավաշի գերիձյո դան, նը, սը, սը, գը, ռը, սը, ձը, Чё? Дэ? Гяко маваши герит дзюдан, Сузуки-то. Нэ? Сэ? Сэ? Кэ? Хохва водка ич. Нэ? Сэн? Сэ? Гяко маваши герит дзюдан, Не. Сэр. Я? Не. Похва водка ич. Не. Сэр. Си. Йо-йо мы. Аджи-джи дачи. Хара ич. Не. Сэр. Си. Йой! Зенку цудачи фидери мартакан. Эц! Яко йоко гери чудан, Сузуките. Чх! Не! Це! Е? Похва водка ич. Не! Сан! Си! Гяко йоко гери чудан. Не. Се. Се. Я. Йоя мы. Аджи джидачи. Харайч. Не. Сан. Си. Ич, ниарегак, сан, си, йой. Зенку цудачи фидари, ой, гедам барай, эц. Ашхатумен гедам барай, гяко цуки, сузуки те. Чх, ни, сэр. Си, го, ре, си, я, ич, не, се, си, я, сотоуки, гяко, цуки, сузуки, те, не, се, си, го, я, Аге уки гяко цуки. Чх. Не. Се. Се. Га. Га. Маваши уки гяко цуки. Чх. Не. Се. Се. Га. Йо-йо-мэ.
Աջիջի դեչի խարայիչ նի սան սի յոյ զենքուցու դեչի վիդարի ոյի գետան բարայ հրծ աշխատում են գետան բարայ գյակո մայագերի ձյոդան Սուզուկի տե նի Sir. Sir. Good. Red. Sir. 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 Yeah, yeah, man. Musul dachi. Իխոնի եմը, ռեյ, յոյ։ Սիրելի հեռուստադիտող, կարճատև գովազդից հետո մենք շարունակենք մեր դասընթացը։ Երբեք բաց մի թողեք ձեզ տրված շանսը, խաղացեք, հաղթեք, եղեք հաջողակ, շանս նորաբաց խաղասրահում, Gaminator, Fruit Cocktail, Crazy Monkey, Atronic, King Lotus, խաղային ապարատներ, բնականաբար, շանս խաղասրահը ապահովում է ձեզ համար անվճար տաքսի և հյուրասիրություն, բաց մի թողեք ձեզ շանսը, շանս խաղասրահ, երկրորդ մասիվից դեպի ջրվեժ տանող ճանապարհին։ Սիրելի հեռուստադիտող, այսօր մենք խոսենք մի շատ կարևոր երևույթի մասին, որը կոչվում է դոջոյի էտիկետի նորմեր, մարտավարական էտիկետի նորմեր, եւ այս նորմերը կարատե դո մարտարվեստի աշխարհում խստագույնս պահպանվում են, որովհետեւ կարատե դո նախ եւ առաջ իր մենտալիտետի մեջ ունի բարձր կարգապահություն եւ փոխադարձ հարգանք ամեն ինչի նկատմամբ, ինչը դեպի լավն է տանում եւ տանում է դեպի հոգու եւ մարմնի համակերպության բարձրագույն աշճանի։ Ուրեմն ցանկացած մարզիկ դալիճ մտնելուց առաջ անպայման խոնարհվում է եւ պարապմունքները սկսելուց առաջ անպայման բոլորը մեկը մյուսին մեծ հարգանքի, այսպես ասած, տուրքը մատուցելու համար մեկը մյուսին խոնարհվում են, խոնարհվում են նախ եւ առաջ ուսուցչին, խոնարհվում են միմյանց, խոնարհվում են նաեւ դահլիճին, որտեղ նրանք քրտինք են թափելու, ձեռք են բերելու նորանոր ընկերներ եւ սովորելու են այն վաղձալի մարտարվեստը, որը կոչվում է կարատե դո։ Խոնարհություն նախ եւ առաջ նշանակում է սովորելու նկատմամբ անհակուրտ անսահման ցանկություն եւ խոնարվել նշանակում է ընդունել դիմացինին եւ մաքուր պահելով միտքը շարունակել ուսուցողական պրոցեսը։ Սա է պատճառը, որ կարատե դո մարտարվեստի ներկայացուցիչները հաճախակի են խոնարվում մեկը մյուսին ցույց տալու համար փոխադարձ հարգանքն ու սերը։ Նմանատիպ երևույթ գոյություն ունի մենամարտի ժամանակ, երբ որ մարզիկները մենամարտ են անում մեկը մյուսի հետ եւ մենամարտից առաջ նրանք անպայման խոնարհվում են իրար, ցույց տալու համար այն փոխադարձ մեծ սերն ու հարգանքը, որը տածում են միմյանց։ Խոնարվելուց հետո տատամիի մեջ սկսվում է մի բարդ պրոցես, որը կոչվում է կումիտե վազա, թարգմանաբար մենամարտ։ Եվ մենամարտում հաղթում է այն մարզիկը, որը ցուցաբերում է առավելագույնս վարպետություն, որը իր մեջ ներառում է մի շարք կարևոր դրական հատկանիշներ։ Եվ այսօր դրանցից մեկի մասին մենք խոսենք, որը կոչվում է մարտավարական ստրատեգիա։ Մարտավարական ստրատեգիան դա մեծ գիտություն է, որը ձևավորվել է տարիների ընթացքում, եւ այս գործում իրենց մեջ մեծ ավանդ ունեն նաեւ լեգենդար սամուրայները։ Եվ բոլոր կարատե դո մարտարվեստի մեծ վարպետները համամիտ են նրա հետ, որ մարտի ժամանակ ամենակարևոր երևույթը ոչ թե ուժն է, արագությունը, ճարպկությունը, այլ մարտավարական ստրատեգիան, ինչը ենթադրում է գիտելիքների մի ամբողջ համախմբի կիրառություն, ինչը բերում է հեշտ հաղթանակի։ Նախ
մենք անցել ենք կարատեյում արդեն մեր դասընթացների ժամանակ դիրքերի մասին, եւ դիրքերը ստեղծվել են նաեւ մարտավարական ստրատեգիա կիրառելու համար։ Սկզբունքը այսպիսին է. միշտ ընտրել այնպիսի դիրք, որը հարմար է քեզ եւ անհարմար հակառակորդին։ Քիչ հետո մենք ցուցադրենք մի քանի օրինակներ, որոնցում կերևա ակնհայտ առավելությունները, երբ որ մարտիկը կիրառում է մարտավարական ստրատեգիա եւ ստանում է առավելություն դիմացինի նկատմամբ, որը ուժով հավասար է իրեն։ Ահավասիկ խնդրում եմ մեր մարզիկներից Աշոտսան եւ Արգիշսան ցուցադրենք դիրքերի մարտավարական ստրատեգիայի որոշ օրինակներ։ Մուսուլիդը չի ռեյ մարտական դիրքերում մարզիկները նստած են ֆուտոդաչի դիրքում եւ երբ որ հնչում է հրահանգը, նրանք սկսում են մենամարտը։ Ակամարզիկը ֆուտոդաչի դիրքում փորձելու է գրոհել սինտա այսի, օի ցուկի, գյակո ցուկի, եւ սիրոմարզիկը դիրքը փոխելով ստանում է առավելություն ակամարզիկի նկատմամբ։ Ուշադիր, սիրոմարզիկը ֆուտոդաչին փոխելու է կակուցուդաչի եւ ծառության կենտրոնը հետ տանելով խուսանավելու է հակառակորդի գյակո ցուկի հարվածից, որից հետո կհետևի հնարք, որը կարատեյում կոչվում է աշիբարայ, որի մասին մենք խոսենք հաջորդ դասին։ Ուշադիր, իջ, մեկ, երկուս, և պաշտպանվող մարզիկը փոխելով դիրքը խուսանավում է հարվածից, որը պետք է կպներ նրա ձյոդան վերին հարվածելի մակերես։ Նորից ենք ցույց տալի հետ գնացինք հետ դիրքերում, ուշադիր, արագ ընթացքով, իչ, յոյամը, ռեյ, սա ստրատեգիա էր, որը կիրառեց ուկե մարզիկը փոխելով դիրքը և ստացավ առավելություն ակա մարզիկի նկատմամբ։ Նմանատիպ ստրատեգիա կարող է առաջանալ մեկ ուրիշ իրավիճակում, մարտական դիրքերում ֆուտոմարտական մարզիկներից ական հարվածում է գյակո ցուկի եւ ուկեն փոխելով դիրքը ֆուտոդաչի զենքու ցուդաչի, ծառության կենտրոնը տանում է առաջ դեպի շեղ եւ դիմավորում է գյակո ցուկի շեղանցումով, որը կոչվում է հարված ձերքերի միջից։ Դանդաղ ֆուտոդաչին իջ, ուկեն գնում է ձախ ոտքը առաջ զենքու ցուդաչի, ծառության կենտրոնը խորանում է եւ հակահարված գյակո ցուկի ձյոդան կամ ճուդան եւ նորից տանում է նկատելի առավելություն։ Յոյ, ընթացքում ենք աշխատում մարտական դիրքերում, յոյամը, ռեյ, սեյզավազա, սիրելի հեռուստադիտող, դու տեսար, թե ինչպես դիրքերը փոխելով մարզիկը կարող է ստանալ նկատելի առավելություն մարտավարության ժամանակ։ Բացի դրանից, կա նաև 3 մարտական տարածություն, որի մասին դու պետք է իմանաս, դա կարճ, միջին և երկար տարածություններն են, որը պահելով հակառակորդը նույնպես ստանում է առավելություն, և ասեմ, որ մարտավարության ժամանակ կարճ, միջին և երկար տարածությունները օգտագործում են հասակով բարձր և ցածր մարզիկները, մասնավորապես հասակով բարձր մարզիկները կիրառում են մարտավարության երկար տարածության տեխնիկան, այսպես ասած ստրատեգիան, իսկ հասակով կարճ մարզիկները կիրառում են մարտավարության գերկարճ տարածության ստրատեգիան, որտեղ նրանք ստանում են նկատելի առավելություն։ Արտավասան, ակա եւ համեմատաբար կարճ մարզիկ, խնդրեմ, աղջկան, ռեյ, ահա, մարտական դիրքերում
մարտական տարածություն ենք ստանում, ահա ինչպես տեսնում ենք, ակամարզիկը հասակով մի փոքր ավելի բարձր է եւ նա պետք է պահի բարձր երկար տարածություն, որպեսզի սիրո մարզիկը չհասցնի հարվածել, տեսեք ձեռքը ուղղելու ժամանակ, ահա խնդրում եմ մի փոքր էլ մոտիկանանք, ահա այս ձեռքը հասնում է գլխին, իսկ ստեղ կարճա ձեռքը, տեսեք տարածությունների տարբերությունը եւ այս ստրատեգիան հիմա աշխատում է ի օգուտ ակամարզիկին, որը հասակով ավելի բարձր է։ Ռեյ, ահա, հիմա մարտավորական հաջորդ ստրատեգիան, որը կոչվում է կարճ տարածություն, խնդրում է մարտական դիրքերում եւ հիմա մոտիկանում ենք իրար։ Հիմա տեսեք ուկեմարզիկը, որը կարճա հասակով ունի հպում եւ արդեն անհարմար է ակամարզիկին, որը երկար է հասակով եւ ձեռքը ծալվում է հարվածելու համար եւ այս տարածությունում արդեն մարտավարական ստրատեգիայով շահում է ուկեմարզիկը։ Օսրեյ Սեյզավազա, սիրելի հեռուստադիտող, մենք ծանոթացանք մի քանի օրինակներով մի երևույթի հետ, որը նորից եմ հիշեցնում, շատ կարևոր է մարտավարության մեջ եւ այն կոչվում է մարտավարական ստրատեգիա։ Բոլոր մեծ վարպետները իրենց տրակտատներում հետագայում նշել են, որ ոչինչ այդքան մեծ առավելություն չի տալիս մարզիկին, ինչքան մարտավարական ստրատեգիան։ Այսքանը այս դասընթացին, կհանդիպենք մեր հաջորդ հաղորդմանը։Սիրելի հեռուստադիտող, այսօր մենք կշարունակենք մեր մարտավարական ստրատեգիայի դասընթացը եւ այսօրվա դասընթացի բուն թեման Աշի Բարայ Վազան է, որը թարգմանվում է գծումների տեխնիկա։ Գծումների տեխնիկան նույնպես մտնում է մարտավարական ստրատեգիայի մեջ, ինչը օգնում է մարզիկին դյուրին հաղթանակի հասնելու։ Բոլոր կարատե դո մարտարվեստի մեծ վարպետները իրենց տրակտատներում նշում են, որ մարզիկը իր մենամարտը կազմակերպելուց առաջ առաջնահերթ պետք է լուծի իր հենման մակերեսի խնդիրը եւ ցանկացած պարագայում ձգտի, որ մակերեսի ընդհանուր շարավիղը հնարավորինս մեծ լինի, որպիսի նրան գցելու հավանականությունը փոքրանա։ Այս տեսակետից որոշ ոճերում նույնիսկ խորհուրդ է տրվում ոտքի հարվածներ մենամարտի ժամանակ շատ քիչ անել կամ հնարավորության դեպքում խուսափել ոտքի հարվածներից, բացատրելով, որ մի ոտքի վրա կանգնելը շատ ավելի վտանգավոր է եւ հենման մակերեսը մաքսիմում փոքրանում է, երբ որ մի ոտքը բարձրանում է։ Եվ ահա այս դեպքերում հակառակորդ մարզիկը, որսալով իրավիճակը, կատարում է Աշի Բարայ հնարքը, որը թարգմանաբար նշանակում է ոտքով գցում, եւ մարզիկին զրկում է հարձակվելու իրավունքից եւ հարձակվող մարզիկը հայտնվում է հատակին։ Բացի մի ոտքից գցման տեխնիկայից կան նաեւ այլ տեխնիկաներ, որոնք օգտագործում են ծանրության կենտրոնի տեղաշարժը եւ օգտվելով ծանրության կենտրոնի հոսքերից նորից ստանում գծման էֆեկտ։ Ահավասիկ մենք ցուցադրենք մի քանի օրինակներ, որոնք պարզ կդարձնեն այսօրվա դասընթացի բուն էությունը։ Խնդրեմ, առաջինը մոտոնետի Ակասիրո Միմյանց Ռեյ մարտական դիրքերում ակամարզիկը գրոհելու է Մավաշի Գերիձյոդան եւ ուկե Սիրո մարզիկը, պաշտպանվելով Մավաշի ուկի, կատարելու է հնարք Աշի Բարայ,
քանի դեռ հակառակորդի ոտքը վերևում է, այսինքն մի ոտքի վրա է, եւ դրա համար մարզիկը արհեստականորեն կպահի ոտքը մի քանի վայրկյան իր ձեռքի մեջ, որովհետեւ հնարքը դյուրինանա, հեշտանա, ուշադիր։ Ռեյ, ոս, սեզավազա։ Սիրելի հեռուստադիտող, սա այն հնարքն էր, երբ որ օրնակում մարզիկի մի ոտքը գտնվում էր օդի մեջ, այսինքն մարզիկի հենման մակերեսը նրա մեկ ոտքն էր, եւ մենք քիչ հետո կցուցադրենք եւս մի հնարք, որը էլի օգտագործում է ոտքի վերև գտնվելու պահը, եւ ցուցադրեն ավակ մարզիկները ԱԿ սիրո մոտոնեցի։ Ռեյ, մարտական դիրքերում ակամարզիկը կգրոհի մավաշի, ուշիրա մավաշի գերիձյոդան, եւ երբ որ արդեն ոտքը վերևում, փորձի խոցել ուկե մարզիկի ձյոդան հարվածելի մակերեսը, ուկեն ծառության կենտրոնը իջացնելով կիրառի հետևի ոտքից պտտաձև հնարքով աշի բարայ վազան, եւ փորձի հակառակորդին գցել հատակին, ուշադիր։ Ոս, Ռեյ, Սուզուկի տեք, Ռեյ, ոս, սեզավազա, շնորհակալ եմ։ Սիրելի հեռուստադիտող, մենք դիտարկեցինք աշի բարայ, երբ որ մարզիկը գտնվում է ամենաքիչ հենման մակերեսի վրա, այսինքն մեկ ոտքի վրա, բայց աշիբարայ տեխնիկաները բազմաթիվ են, եւ ավելի վարպետորեն հնարքներ գոյություն ունեն, որոնց մեջ մտնում են ծառության կենտրոնի օգտագործման պահը, եւ ահավասիկ մեկ օրնակով մեր մարզիկները կցուցադրեն, թե ինչպես կարելի է ծառության կենտրոնի շարժման պահը օգտագործելով կիրառել աշի բարայ տեխնիկան, վազան։ Խնդրեմ մեր մարզիկները ԱԿ սիրո մոտոնեցի։ Ռեյ, մարտական դիրքերում մարզիկը կգրոհի սինտա այսի տեխնիկայով ցուկի վազա ֆիդարի միգի, եւ երբ որ ծառության կենտրոնը կգա շատ առաջ եւ մարզիկը կունենա բավականին կինետիկ էներգիա, եւ պաշտպանվող մարզիկը կկիրառի էներգետիկ հոսքերի շարժը դեպի առաջ, եւ զրկելով նրան հենման մակերեսներից ձախ կամ աջ ոտքից, փորձի ունենալ աշի բարայ էֆեկտը, այսինքն գծման տեխնիկան կիրառել, ուշադիր։ Գնացինք իջ, ահա, մեկ անգամ եւս, տեսեք, ստեղ նորից պաշտպանվող մարզիկը կիրառում է մարտավարական ստրատեգիան, փոխում է դիրքը, ծառության կենտրոնը տանում է հետ, նստելով կակուցուդաչի դիրքում, խնդրեմ ցույց տուր կակուցուդը, ահա, եւ ունենալով արդեն հենման ճիշտ բազա, դիմացի ոտքով կատարում է գցում այն պահին, երբ որ հակառակորդը գալիս է առաջ եւ ոտքը դնում է հատակին։ Մարտական դիրքերում ցույց ենք տալիս եւս մեկ անգամ, ԱԿ մարզիկը գրոհում է ֆուտոդաչի անսասան դիրքում օիցուկի գյակոցուկի ձյոդան վերին հարվածելի մակերես, ուկե մարզիկը ծառության կենտրոնը հետ տանելով նստում է կակուցուդաչի դիրք եւ կիրառում է աշի բարայ հնարքը, ուշադիր։ Ռեյ, սեզավազա։ Սիրելի հեռուստադիտող, այս դասին մենք փորձեցինք բացատրել եւս մի կարևորագույն հնարք կարատեդո աշխարհում, որը կոչվում էր աշի բարայ։ Մեր հաղորդաշարին հովանավորողներին գովազդելուց հետո մենք շարունակենք մեր դասընթացը։
Երբեք բաց մի թողեք ձեզ տրված շանսը։ Խաղացեք, հաղթեք, եղեք հաջողակ, շանս նորաբաց խաղասրահում։ Gaminator, Fruit Cocktail, Crazy Monkey, Atronic, King Lotus, խաղային ապարատներ։ Բնականաբար, շանս խաղասրահը ապահովում է ձեզ համար անվճար տաքսի և հյուրասիրություն։ Բաց մի թողեք ձեզ շանսը։ Շանս խաղասրահ, երկրորդ մասիվից դեպի ջրվեժ տանող ճանապարհին։ Սիրելի հեռուստադիտող, այսօրվա մեր կինոաստղեր, վարպետներ բաժնում, մենք կփորձենք ձեզ ծանոթացնել հարաճանաչ կինոաստղ Սիվեն Սիգելի հետ։ Սիվեն Սիգալը ծնվել է 1952 թվականին Լենսինգ քաղաքում։ Հայրը հրեա է, մայրը իռլանդացի։ 7 տարեկան հասակից սկսեց զբաղվել կարատեյով։ Արդեն 15 տարեկանում նա տիպիկ փողոցային դերահաս էր, որն ապրում էր կռվից կռիվ։ Մոտավորապես նույն ժամանակ նրա կյանքում տեղի ունեցավ հեղաշրջում, որն ընդմիշտ փոխեց Սիգալին։ Տասնյոթ տարեկան հասակում Սիվենը տեղափոխվեց Ճապոնիա վարպետների մոտ ուսանելու նպատակով։ 1974-ի ամռանը Նակոյի Տիտոխեից ստացավ առաջին դանը։ 1978-ին դարձավ առաջին ամերիկացին Ճապոնիայում, ով հիմնադրեց այստեղ Դոդզե։ Սիգալի այկիդո դասավանդելու փիլիսոփայությունը հեշտ է, դա պիտի փողոցում էֆեկտիվ լինի։ Նա պարզապես շեշտում է, եթե ձեր վրա հարձակվել են, կարողացեք պաշտպանվել։ Շուտով նա ստացավ 5-րդ դանը, այկիկայի 6-րդ դանը, հետագայում նաև 7-րդ դանը և սիխանի կոչում։ Նա ունի 4 սև գոտի կարատեից, այկիդոից, ջուդոից և կենդոից։ Թվականին Սիվեն Սիգալը մտավ կինոաշխարհ։ Նրան կենդոյի ճանաչված վարպետ Օնոխուայի Տորան հրավիրեց մարտահրավեր ֆիլմի նկարահանումներին։ 1987-ին սկսվեցին օրենքից վեր ֆիլմի նկարահանումները։ Այս ֆիլմը սովետական միության երկրներում ստացավ Նիկո անվանումը և հետագայում Սիվեն Սիգալի մասնակցությամբ բոլոր ֆիլմերը վերանվանվեցին Նիկո 2, Նիկո 3 և այլն։ 1990-ին նա նկարահանվեց Մահվան Նդեմ կինոյում իր կնոջ Կելի Լեբրոկի հետ։ 1994-ին նրան առաջարկեցին հանդես գալ որպես մահացու վտանգիտակ ֆիլմի ռեժիսոր։ ին նա խորացավ բուդդիզմի մեջ և ստիպված եղավ այլևս չնկարահանվել այն ֆիլմերում, որտեղ կան բռնության և մահվան տեսարաններ։ Ոչ կենդանի, ոչ մահացած ֆիլմը Սիվեն Սիգալի կենսագրության մեջ վերջին ֆիլմն էր, որը հասավ հեռուստաէկրանին։ 2003 թվականին նա սկսեց նկարահանել մի ֆիլմ Ճապոնիայում, որտեղ օգտագործեց հատվածներ իր կենսագրությունից։ Հուսանք, որ Սիվեն Սիգալը նոր դերերով ձեռք ուրախացնի իր երկրպագուներին, որոնք կանվանեն ֆիլմերը Նիկո 27, Նիկո 42 և այլն։ Սիրելի հեռուստադիտող, մենք մեր նախորդ դասընթացներում բավականաչափ գիտելիքներ ձեռք բերեցինք, իմացանք հարվածների, պաշտպանությունների, դիրքերի, ստրատեգիայի մասին, ուսումնասիրեցինք մեկ քայլանոց պայմանավորված մենամարտերը և արդեն ունենալով բավականաչափ գիտելիքներ, այսօր մարզիկների հետ մենք կցուցադրենք ազատ մենամարտեր, որտեղ հիմնականում կկիրառվեն մեկ քայլանոց պաշտպանություն հակահարված հնարքները։
ստացվեց կարատե դո կիդորյու հաղորդաշարի գցումային տեխնիկայի մեր այսօրվա դասընթացը, կհանդիպենք հաջորդ դիրակին։